հարցամար 38 Հայաստանի Հանրապետության Կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների զեկույցի մասին հարցը զեկուցող փոխվարչապետ Մհեր Գրիգորյան, համեցեք պարոն Գրիգորյան։ Այդարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, համաձայն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 156-րդ հատվածի եւ հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 127-րդ հատվածի առաջին մասը, կառավարությունը յուրաքանչյուր տարի մինչև մարտի 1 ազգային ժողովը ներկայացնում իր ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների։ Ըստ այդմ ներկայացվում է կառավարության ծրագրի 23 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցի նախագիծը, որը կառավարության կողմից հավանության արժանանալուց հետո կներկայացվի ազգային ժողով։ Զեկույցը մշակվել է բոլոր շահագրգիռ մարմինների մասնակցությամբ։ Գիտեմ, որ գործընկերների կողմից զեկույցում ներառելու նպատակով եղել են ավելի շատ առաջարկներ, բայց զեկույցի մշակման ընթացքում փորձել ենք փաստերն ու ձեռքբերումները ներառել ըստ էականության, պահպանելով նաև ծավալային համաչափությունը։ Զեկույցը ներառում է կառավարության ծրագրի կատարման վերաբերյալ արդյունքային և թվային ցուցանիշներ, որոնք ներկայացված են հետևյալ բլոկերով. Նախաբան, արտաքին քաղաքականություն, պաշտպանություն, տնտեսություն, ենթակառուցվածքների զարգացում, մարդկային կապիտալի զարգացում, իրավունք և արդարադատություն, ինստիտուցիոնալ զարգացում։ Նշեմ, որ զեկույցում ներառված են նաև 23 թվականի Հայաստանի սոցիալ-տնտեսական պատկերը նկարագրող ցուցանիշներ, ինչպես նաև միջազգային հեղինակավոր մի շարք վարկանիշներում Հայաստանի դիրքի վերաբերյալ տվյալներ, որոնք եսի ցույց են դնում կառավարության կողմից իրականացվող բարեփոխումների բովանդակությունն ու արդյունքները։ Վստահ եմ, որ ազգային ժողովում զեկույցը մանրամասն ներկայացնելու և քննարկելու հնարավորություն կունենանք, խնդրում եմ հավանություն տալ ներկայացված նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան։ Հարգելի գործընկերներ, ավանդույթի համաձայն մենք կառավարության զեկույցը տարեկան ավելի մանրամասն քննարկում ենք խորհրդանական ձևաչափով, այսինքն ազգային ժողովում։ Այսօր կառավարության նիստում ես ուզում եմ երկու հանգամանքի վրա մեր ուշադրությունը կենտրոնացնել։ Առաջինը, որ մենք 2021 թվականի նախընտրական շրջանում խոստացել էինք, որ տարեկան միջինում 7% տնտեսական աճենք ապահովելու, ինչը իհարկե շատ հավակնոտ ցուցանիշ է, և կարող եմ ասել, որ նաև կարող եմ ասել, որ 2023 թվականին մեզ հաջողվել է արձանագրել 8.7% տնտեսական աճ, նաև ուզում եմ հիշեցնել, որ 2022 թվականին տնտեսական աճի ցուցանիշը 12.6% էր, և նաև եթե նախընտրական տարին էլ հաշվի առնենք, տնտեսական աճի ցուցանիշը 5.6% էր։ Եվ ըստ էության նաև 21 թվականի ցուցանիշները նույնիսկ հաշվառումով մենք միջինում ավելի քան կատարել ենք տարեկան 7% տնտեսական աճ ապահովելու խնդիրը, որը իհարկե համապարփակ ցուցանիշ է, ինչը բոլոր ոլորտների վրա առանց բացառության ունենում է կոնկրետ ազդեցություն։ Երկրորդը, ես կուզենայի ընդգծել բյուջետային ցուցանիշները, որովհետև 2023 թվականին մենք ապահովել ենք 2 տրիլիոն 222 միլիարդ բյուջետային եկամուտներ, որպեսզի այս թվի բովանդակությունը առավել հասկանալի լինի, ասեմ, որ 2017 թվականի բյուջետային եկամուտների նկատմամբ այս ցուցանիշը ավել է 1 տրիլիոն 64 միլիարդ դրամով, այսինքն բյուջեի աճը, հարկային եկամուտների մասին է խոսքը, կազմել է շուրջ 92%, այսինքն 2017 թվականի նկատմամբ մենք բյուջեի հարկային եկամուտները ավելացրել ենք
92%-ով, չնայած ավելի ճիշտ կլինի ասել, որ ոչ թե մենք ենք ավելացրել, այլ հարկ վճարողներն են ավելացրել, և ես կրկին ուզում եմ բոլոր մեր օրինապահ հարկ վճարողներին շնորհակալություն հայտնել, բայց մենք նաև ակնհայտ է, որ մենք ձեռք բերածով չպետք է բավարարվենք, որովհետև մեր երկրում ցավոք կա, շարունակում է մնալ ստվերային տնտեսություն, և մեր մոտ նաև ստվերային տնտեսության մեջ պիտի նկատի ունենանք նաև այն դեպքերը, երբ մենք գործնականում հարկային վարչարարություն չենք իրականացնում, կամ էլ այն դեպքերը, երբ որ այսինքն օրենքով նախատեսված է հարկային վարչարարություն, բայց դեֆակտո դա չի իրականացվում, մենք նախորդ տարի մի այդպիսի քայլ արեցինք և այս տարվա համար, և այս տարի արդեն մենք մեր քաղաքացիներից ակնկալում ենք, որ բնակարանների վարձակալության դեպքում դրանք հայտարարագրել, երբ որ մենք այս որոշումը կայացնում էինք, ես հիշում եմ, որ բավականին տենց հորետեսություն կար, թե դա ինչքանով կաշխատի, բայց ես գիտեմ նաև, որ արդեն իսկ Հայաստանի շուրջ 21,000 քաղաքացիներ հայտարարագրել են, որ իրենք վարձով բնակարան են տալիս, պարոն Բադասյան, ճիշտ եմ հիշում թիվը։ Թիվը ճիշտ եք հիշում, պարոն վարչապետ, բայց մեկ շտկում մեր 15,392 քաղաքացի ներկայացրել են շուրջ 21,000 հայտարարություն, այսինքն մեկ անձը կարող էր տարբեր վարձակալության հարաբերություն։ Մենք նայել ենք, արդյոք այս անձինք համընկնում են նախորդ տարիների ներկայացրած հայտարարագրերի հետ, և 90%-ը չեն համընկնում, այսինքն մեր օրենքը գործել է, և շուրջ 21,000 ստվերից դուրս եկած վարձակալության հարաբերություններ կան, և մենք հիմա հաշվարկներ ենք անում, թե նախորդ տարվա համար որքան եկամուտ կստանանք այս տարի, երբ որ ամբողջական պրոցեսը ավարտվի, այդ թիվը պարզ լինելու դեպքում կրկին կներկայացնենք, կլուսաբանենք։ Պարոն Բադասյան, ես ճիշտ եմ հիշում, որ մենք ըստ էության իրավիճակ ունենք, երբ մեր օրենսդրությամբ բնակարան վարձակալելու պարագայում հարկի վճարումը նախատեսված էր, այսինքն դա այնպես չի, որ դա նոր սահմանում է, բայց գործնականում դա չէր արվում։ Այո, պարոն վարչապետ, միայն հայտարարագիր ներկայացնում էին այն անձիկ, ովքեր վարձակալական հարաբերությունները ենթարկում էին պետական գրանցման, և մենք գիտենք, որ ինչ-ինչ պատճառներով մարդիկ խուսափում են պետական գրանցումից, և մենք պարզ համակարգներ ներդրեցինք հարկային օրենսգրքում, որ թեև մենք չենք խրախուսում պետական գրանցման չենթարկելը, բայց եթե անձը ուզում է հայտարարագրել իր եկամուտները վարձակալությունից, պարզ ձևաչափով հայտարարություն է ներկայացնում հարկային մարմին իր եկամուտների մասին, և հաջորդ տարի արդեն հայտարարագիրը ներկայացնում է։ Խնդրեմ, պարոն Թոմասյան, ինչ ունեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ինչպես նշեց պարոն Բադասյանը, իրականում գրանցման գործընթացում առկային այդ գրանցման պրոցեսներից հետո դադարեցման բավականին օրենսդրական կարգավորված մեխանիզմներ, որոնք բավականին դժվար են լինում որոշ դեպքերում, և ինչպես նաև օրեկան վարձակալությամբ տրվող բնակարանների ինստիտուտը մեր մոտ օրենսդրությամբ կարգավորված չէր, և ուզում եմ ձեզ տեղյակպայել նաև, որ նոր օրենք է մշակվել և ներկայացվել կառավարություն, և այդ օրենքով արդեն ևս նախատեսվում է օրեկան վարձատրմամբ տրամադրվող բնակարանների և բնակելի տարածքների վարձակալության հեշտացված ընթացակարգ սահմանել, և գույքի կառավարչի միջոցով մեկ անգամ կատարել իրավունքի պետական գրանցում կառավարման, և դրանից հետո օրեկան ռեժիմով համապատասխանաբար գույքերը տալ արդեն օգտագործման այն շահառուներին, ովքեր որ ուզում են մեկ օրով բնակվել այդ տարածքում։ Շատ լավ։